Բարևձեզ, ես Նարե Գևորգյանն եմ, Embrytech-ն գերության համահիմնադիրը եւ դիզայնի գծով տնօրենը։ Աշխատել սկսել եմ 14 տարեկանից, սակայն աշխատանքից բնույթն ու ընթացքը փոխվեց բալիկի պլանավորելուց հետո եւ հենց Embrytech-ն էլ հիմնադրվեց թղթերի զուգահեռ։ Շատ այդ ընթացքում շատ նոր բաներ էի սովորում ու աշխատում էի միջև հենց բալիկի ծնվելու օրը։ Դրանից հետո մի քանի օր հետո ընդամենը բարիկից ծնվելուց արդեն կարիք կար աշխատանքին հետ վերադառնալու եւ համատեղելու համար դիմեցինք Ռայակի օգնությանը, գտանք մի հրաշալի մարդ, ում շատ շնորհակալ եմ այդ ընթացքում իր հետ լինելու եւ օգնելու համար։ Օգնում են նաեւ տատիկները շատ-շատ, երևի երջանիկ մայրիկ եմ, որ ունենք տատիկներ, ովքեր կռիվ են անում բալիկին պահելու համար։ Ունեմ 5 տարեկան հրաշք աղջիկ, անունը Լուս է, եւ իր անվանպես լուսավորել է մեր կյանքը։ Թվացյալ պրոբլեմների փոխարեն լիքը լույս, մոտիվացիա, լիքը էներգիա է բերել մեր կյանք, ու արդեն այդ բոլոր խնդիրները, ծնողավարության, թվացյալ դժվարությունները շատ ցիրով են լուծվում, որովհետեւ կարողացել ենք այդ ամուր կապը ստեղծել, մայրիկ բալիկ ամուր կապը ստեղծել ու այդ ներքին համաձայնությունը միմյանց հարգելու, միմյանց սովորացնելու, ու այդ ամեն ինչը ինձ շատ օգնում է խանգարելու փոխարեն։ Քանի որ ստարտափներում այդքան էլ հստակ չէ ժամային գրաֆիկը, շատ հաճախ կարիք է լինում 24 ժամվա ընթացքում եւ գիշերները հանդիպումներ ունենալ եւ զանգեր ունենալ օրվա տարբեր ժամերի, մանավանդ երբ տարբեր ժամային գոտիների հետ էս աշխատում, լուսեն շատ հաճախ լինում է ինձ հետ հանդիպումների ժամանակ, շատ հաճախ օնլայն զանգերի ժամանակ հայտնվում է հետևում կամ գալիս է ինչ-որ բան է խնդրում, աշխատում եմ ուղղակի հանգիստ վերաբերվել այդ ամեն ինչին, ժպիտով ու միշտ բոլոր կողմերն էլ ընդունում են այդ, չկա մի դեպք, երբ որ ինչ-որ մեկը նեղվել է Լուսեի արկայությունից մեր հանդիպման ժամանակ, այդ ամեն ինչն էլ հաղթահարելի են, եթե կա ցանկություն։ Թվում է, թե դժվար է համատեղել աշխատանքը բալիկի հետ, սակայն ամեն ինչ ճիշտ կազմակերպելու դեպքում եւ գործը կարող է շահել եւ բալիկը շատ առողջ միջավայրում մեծանալ։ Ես ժամանակիս ահագին մասը, նույնիսկ եթե բալիկիս հետ չեմ, ծախսում եմ ծնողավարության հիմունքներն ուսումնասիրելու վրա, ճիշտ մասնագետներ գտնելու վրա, որոնք կօգնեն ավելի սահուն, ճիշտ ու առողջ մանկություն ապահովել բալիկիս, սկսած ընդակարգից, վերջացրած քունը, զարգանալու, զբաղվելու միջոցները, ճիշտ մանկապարտեզ ընտրելը, այդ ամեն ինչը էլի մտնում են բալիկի հետ անցկացվող ժամանակի մեջ, գուցե ուղղակիորեն չէ, բայց դրանք շատ կարևոր են։ Բալիկի հետ որակյալ ժամանակ անցկացնելը շատ ավելի կարևոր է, քան շատ ժամանակ անցկացնելը։ Ամեն դեպքում փորձում եմ միշտ որակյալ լինի այդ ժամանակը, վստահություն կառուցելու, նոր բաներ սովորելու, նոր արժեքներ սովորելու ժամանակ է լինում միշտ։ Երևի ամենադժվար բանը, որ կհիշեմ, դա անցյալ տարվա մեր բաժանումներ գործի բերումով Ամերիկայի Միացյալ Նահանգներեի մեկնում ու 84 օր առանց իրար ենք եղել, չնայած միշտ ոնց որ իրեն եմ ասում, եթե կողքը չեմ, ուրեմն սրտում եմ, ամեն օրը շատ դժվար էր եւ ինձ համար եւ իր, սակայն մյուս կողմից էլ նաեւ մոտիվացիա էր գործերն ավելի արագ ավարտելու, հաջողելու ու հետ գալու ավելի արագ։ Այդ ընթացքում ինձ շատ օգնեցին տատիկները, ովքեր այստեղ այնքան սիրով էին Լուսեին փաթաթել, որ վստահ մինիմալ քիչ է զգացել իմ բացակայությունը։ Ամեն դեպքում ինչքան էլ դժվար էր, բայց մենք հաղթահարեցինք դա, դա կարելի է ու ընդհանրապես ցանկացած բան, որ մայրիկի կյանքում բերում է հաջողություններ, լավ բաներ, դա ուզած չուզած լավ է ազդում բալիկի վրա։ Բայց կարևոր է այդ բալանսը պահել եւ բալիկի ժամանակի եւ աշխատանքի ժամանակի։ Ուզում եմ իմանալ, որ ամեն ինչ հաղթահարելի է, եթե կա այդ սերը ու եթե կա միջավայրը, եթե կան մարդիկ, սիրող մարդիկ, ովքեր բարիկի կողքին են, քո կողքին են, այդ ամեն ինչը միշտ հաղթահարելի է։ Եթե տատանվում ես ընտրության մեջ, միշտ հիշիր, որ պետք է ուղղակի ձևափոխես քո մարտահրավերները հնարավորությունների ու կարողանաս, օրինակի մօրինակի վրա, ես հիմա ձևափոխել եմ այն մարտահրավերները, որ ունեմ բարիկիս մեծացնելու, իր համար միջավայր եմ սարքել, որտեղ ինքը կարող է մեծանալ հետազոտելով, հայտնագործելով, հայտնաբերելով, ծանոթանալով նոր բաների։ Ամեն դեպքում ուղակի փոփոխիր մարտահրավերները հնարավորությունների ու ոչ ման չի կարող քեզ կանգնեցնել։